Փաշինյանն է։ Ինքը վայելում է այդ հաճույքը, որ արցախցին տառապում է։ Ինքը վայելում է, ինքը մտածելակերպ չունի, թե արցախցին ոնց է տառապում, ոնց է տառապում արցախցին ստեղ։ Ասեք, Եռաբլուր եմ գնում, ուրիշի, բայց ես անձամբ իմ հարազատի վրա չեմ կարող մի ծաղիկ տանեմ դնեմ։ Սաղն էլ իմ հարազատներն են, սաղ իմ եղբայրներն են, բայց որ ես իմ շիրիմներն ենք թողել եկել, մենք չենք կարողանում մտնել։ Ես արդեն խոսք չունեմ ասել այդ կենդանի անասունի անասնական ուղեղով ինչու են դրտեղ նստեցրել, ես չգիտեմ, որ Արցախը վաճառել, գրպանը դներ։ Ես չեմ համակերպում ու չեմ կարող ներել իր արարքները։ Թող աշխարհքը, թող աշխարհքը կանգնի արցախցիների կողքը։ Արցախը ոնց վաճառել է, ով վաճառել է, թող տա արցախցուն, էդ ա իմ ուզածս։ Ու առաջինը։